Ես անկեղծ ասած ես չեմ հասկանում այն ձևակերպումը, որ հիմա տրվում է, որ բանակը հեղաշարժման փորձ է արել ռազմական։ Ինչպես է դրսևորվել այդ փորձը։ Քաղաքականությամբ զբաղվելը նկատի։ Քաղաքական հայտարարություն անելը, ես հայտարարության բովանդակությունը, որ ծանոթանում եմ, ռազմական գործ չի, արած հայտարարություն է, որտեղ հստակ նշվում է, որ մենք թույլ չենք տա, որ ուժեր հանվեն ժողովրդի դեմ։ Ես նույնիսկ չունեմ այդ հարցի պատասխանը։ Հարավարությունը վարչապետը, սա քաղաքական Չէ, դուք մի մասն եք ուզում, որ ես մեկնաբանեմ։ Ամբողջ հայտարարությունը այլ բանի մասին, այսինքն նրանք դատապարտում են, բայց ոչ ուղիղի իմաստով։ Նրանք ասում են, որ պետք չէ ժողովրդի առաջ հանել բանակին, կամ պետք չէ ուժ կիրառել ժողովրդի դեմ, այսինքն ձևակերպումներ կան, հետո որպես հանգուցալուծում նրանք առաջարկում են կառավարությունը հրաժարական տա։ Այսինքն մենք պատճառը թողած վերցրել ենք մենակ այդ հրաժարականի պահանջն ենք ասում դիտարկում քաղաքական։ Ես պատճառները ոչ, որովհետև ես պատճառների մասին ոչինչ չգիտեմ։ Երբ որ ինձ կբացատրվեն հստակ որպես ազգային ժողովի պատգամավոր, ես տարբեր ատյաններում հարցրել եմ, փորձել եմ հասկանալ, ինչ է նշանակում ռազմական հեղաշարժման փորձ կամ ինչ է նշանակում քաղաքական հայտարարություն եւ ինչից եղավ այս ամեն ինչը, այսինքն մենք չգիտենք, օրինակ գլխավոր շտաբի անդամները, գլխավոր շտաբի պետի ղեկավարությամբ ինչից ելնելով այս հայտարարությունը արեցին։ Ես ուզում եմ մենք չմոռանանք մի կարեւոր բան, նոյեմբերի վերջին նույն Օնիկ Գասպարյանը գրել էր հրաժարականի դիմում եւ նրա հետ նաեւ գրեցին ելի շատ գեներալներ նոյեմբերի վերջին, այո, այդ մասին մամուլում եղել է հրապարակում եւ պաշտպանության նախարարության կողմից որևէ անգամ չի հերքվել եւ նույնիսկ այդ տեղեկությունների համաձայն կառավարությունից են հորդորել Օնիկ Գասպանի շարունակել մնալ աշխատել, որպիսի բանակը չգնա ցնցումների։ Այսինքն ի՞նչ պատահեց, որ նոյեմբերին մարտի հրաժարականներ տալիս չին թումվում եւ հիմա պահանջ է ներկայացվում, այսինքն ինչ որ բաներ են կատարվել, որ մեզ համար հասանելի չեն։ Եվ քանի հասանելի չեն, մենք ամբողջական ինֆորմացիան չտիրապետելով մենք չենք կարողանա ամբողջական գնահատական տալ։ Այսինքն վարչապետի եւ գլխավոր շտաբի միջեւ ցտես վաղուց է կոնֆլիկտ, խնդիր եղել, պարզապես գուցե այսպես համբերության եք ասած վաշախը, գլխավոր շտաբի լցեց այդ խնդիրները վաղուց է եղել այսպես։ Ես ենթադրում եմ, որ այդ խնդիրները պիտի գոնե տեսանելի լինեին մեզ համար նոյեմբերի 9-ից հետո, բայց երբ որ տեսանելի չդարձան, ենթադրեցի, որ այդպիսի խնդիրներ չկան, գուցե սինխրոն մտածողություն է եղել։ Հիմա մենք արձանագրում ենք այլ իրողություն, որ փաստորեն սինխրոն մտածողություն չի եղել եւ բանակը եւ երկրի կառավարությունը ունեցել են տարբեր հարցերի շուրջ տարբեր տեսակետներ։ Հիմա Էդմոն Մարությանի առաջարկը ձեր կարծիքով ընդունելի է, որ հետ վերցնեն պաշտոնից ազատել դիմումները եւ ուշագիրք ստորագրի գնան արտահերթի։ Դա լուծում Դա լուծումներից մեկն է, որը որ բավականին տրամաբանական լուծում է եւ գոնե լուծում է։ Այսինքն մինչեւ հիմա եղած տարբերակները լուծում չեն առաջարկել։ Մեկի կամակորությունն են, կամ ես կողմի, կամ այն մյուս կողմի։ Այո, դա ընդունելի եւ քննարկելի եւ լուծելի տարբերակ է, հանգուցալուծում է իրավիճակի առաջարկում։ Հիմա եթե մենք սա մերժում ենք, ի՞նչ ենք առաջարկում դիմացը։ Դե իշխող ուժից ասում ես սուտ է այն սխալային տայնությունը, թե կարող է իրավիճակը հանգուցալուծվել առանց գլխավոր շտաբի պետի դաշարականի ընդունաբանության պետք է այսինքն նախագահի ստորագրի։ Ես էդ եմ ասում, ես չեմ հասկանում հարգելիներս, ինչու պիտի գնա գլխավոր շտաբի պետը, ինչ է արել, թող մեզ բացատրեն, այսինքն ողջամիտ բացատրություն տան, գուցե ես էլ ասեմ, այո, ճիշտ է, որ պիտի գնա, բայց ես չունեմ այդ հարցի պատասխանը։ Ես մինչև հիմա գիտեմ, որ Օնիկ Գասպարյանը պարկեշտ զինվորական է, պրոֆեսիոնալ է, անցյալ ունի, պատերազմի բողբով անցա վիրավորված, այսինքն կադրային բոլոր աստիճանակարգերով բարձացած, աճած, այսպես ասեմ, զինվորական, ուղն ու ծուցով զինվորական է։ Հիմա ի՞նչ եղավ, որ այս մարդը մեզ համար մերժելի դարձավ։ Մի քանի ամիս առաջ մերժելի չէր։ Ես սա չունեմ այս հարցի պատասխանը։ Այս հարցի պատասխանը խնդրում եմ ձեզ, որպես լրատվամիջոցներ բարձաձայնեք, թող այդ հարցի պատասխանը հնչի, որ մենք հասկանանք Օնիկ Գասպարյանին ի վերջո մենք կամակորության արդյունքում ենք ուզում, որ ինքը պիտի գնա, թե ունենք հստակ պատճառ եւ այդ պատճառը այնպիսի պատճառ է, որ իսկապես պետք է բոլորս կանգնենք ու ասենք նա պիտի գնա։ Ես կարծում եմ, ես որպես սահմանամերձ շրջանի շրջաններ ներառող մարզի ներկայացուցիչ, ինձ համար բանակը ամենակարևոր հենասյունն է հիմա։ Եթե մենք հիմա բանակին թերագնահատում ենք, մենք հիմա բանակի դեմ քայլեր ենք անում, ով է մեր անվտանգությունը երաշխավորելու։ Ես այնուամենայնիվ իմ հույսը դնում եմ մեր բանակի վրա։ Եթե հիմա մենք բանակի թևերը կտրում ենք, բանակը
ջլատում ենք, բանակի մարտունակությունը գցում ենք այս ամեն ինչով։ Ինչ է նշանակում, այսինքն ես ոնց գնամ հիմա Վարդենիս, ոնց գնամ Ճամբարակ եւ ինչ հույսով, որ բանակը մարտունակ է։ Մենք պիտի շատ զգուշ մոտենանք։ Հայկական բանակը այն արժեքն է մեզ համար, որ ամփոխարինելի է եղել։ Ես միշտ ասում եմ, մեր ընտանիքի փոքր զավակն է եղել, որ ամենափայփայվածն է եղել։ Ու հիմա մենք բանակի հետ այսպես անտարբեր վերաբերմունքով ես չգիտեմ ինչի կարող ենք հասնել։ Դե ինչ փոխուշից ասում եմ, գլխավոր շտաբի պետը չի կարող քաղաքական գործում դառնալ եւ կարեւորում են նորապայման հրաժարականը ստորագրվի։ Այս հրապարակային հայտարարությունից դուք ինչ եք ենթադրում, այսինքն ձեր նշած համակորությունն է զուտ աստղերի։ Ես ասում եմ, նորից պետք է կրկնեմ, որովհետեւ պատճառը չգիտենք։ Եթե մենք պատճառը չգիտենք, միայն նախադասության հրաժարական բառը վերցնել եւ ասել քաղաքականությամբ զբաղվում, ինձ համար համոզիչ չէ։ Ես պիտի հասկանամ ինչ պատճառներ կան, որ ես հստակ դիրքորոշում արտահայտեմ, արդյոք քաղաքականությամբ զբաղվում թե ոչ։ Իմ տպավորությամբ արտաքին այսպես գործոնները հաշվի առնելով եւ բաց աղբյուրներից ստացված տեղեկությունները հավաքագրելով, ես եզրակացնում եմ, որ չկա որևէ քաղաքական կոմպոնենտ, որովհետեւ բացի այդ հայտարարությունից որևէ գործողություն չի հետևել, որևէ քայլ չի արվել, ես չեմ տեսնում։